Բարև ձեզ, ձեր հետ էլ Միրան է։ Այսօր որոշել եմ պատրաստել պիցա։ Սկզբից կպատրաստենք պիցայի խմորը։ Ուրեմն մեզ հարկավոր է 2 բաժակ ալյուր։ Ես նախորոք մաղել եմ ալյուրը։ 2 բաժակ ալյուր։ Կաթը նախապես կգոլացնեք, գոլ վիճակում ավելի շուտ է թթվում խմորը։ Երկու բաժակ ալյուր։ Մեկ բաժակ կաթ գոլ վիճակում կավելացնենք աղը, մոտ 1 թեյ գթալ աղ, մեկ ճաշի գթալ շաքարավազ, երկու ճաշի գթալ արևածաղկի ձետ, երկուսը կես ճաշի գթալ արևածաղկի ձետ և 1 թեյ գթալ 4 խմորիչ, այսինքն դրոշ, ինչպես մենք ասում ենք սովորաբար։ Այսքանը։ Հիմա պետք է այնպիսի խմոր պատրաստենք, որ ձեռքերին չկպչող խմոր ստացվի։ Լավ կխառնենք, հետո ալյուրը կարող ենք ավելացնել, եթե ջրիկ է ստացվում կամ հունցելուց, կլինի մոտ 2 հատ պիցա, լավ մեծ պիցայի խմոր կլինի, չափաբաժինը այդքան է մոտավորապես, եթե ուզում եք կարող եք կրկնակի անել, կլինի 4 հատ պիցայի խմոր։ Հիմա ես կլցնեմ սեղանին, ավելի հեշտ կլինի հունցելը։ Լավ կհունցենք, որպեսի կոշտուկներ չմնա։ Թողնելու ենք 2 ժամ հանգստանա մեր խմորը, այնուհետև կդնենք սառնարանում, որպեսի սառի խմորը, որ ավելի հեշտ լինի բացելը։ Այսպես ձեռքերի օգնությամբ կարող ենք հունցել։ Այսպես լավ կհունցենք։ Փափուկ ձեռքերին չկպչող խմոր է ստացվելու։ Ընտանեկան լավ պիցա է ստացվում 2 հատ։ Շատ հաստ խմորով չէ իհարկե, միջին հաստությամբ։ Այդքան էլ դժվար չէ պիցայի խմորը։ Ես պատրաստեցի
իմ նախորդ վիդեոն երևի տեսել եք, փորձում էի այս բաղադրիչներով, շատ լավ ստացվեց եւ ուզեցի, որ ցույց տայի նույնպես, թե ինչպես եմ պատրաստում խմորը պիցայի։ Բավական է, ինձ թվում է։ Կթողնենք 2 ժամ հանգստանա, մինչև լավ բարձրանալը։ Այսքանը։ Լավ կգնդենք։ Կծածկենք և կդնենք խմորը հանգստանալու։ Այսքանը։ Եվ կպատրաստենք արդեն մեր պիցաները։ Մեր խմորը արդեն պատրաստ է, 2 ժամ անցել է, ուղիղ 2 ժամ, լավ բարձրացել է։ Հիմա կտեղափոխենք սառնարան, մի 10-15 րոպե կմնա, որպեսի խմորը ավելի հեշտ կարողանանք բացել։ Եվ կսկսենք արդեն պատրաստել մեր պիցաները։ Մեր գնդերը արդեն պատրաստ են, ես սառնարանից հանեցի։ Հիմա մի թեթև գրտնակով կբացենք ալյուրով։ Նախապես ջեռոցը միացնում եք 200 աստիճան, որպեսի շատ լավ տաքանա ջեռոցը։ Եթե սիրում եք բարակ խմորը, կարող եք լավ բարակ բացել, եթե հաստ, թողնում եք հաստ։ Եվ ձեռքերի օգնությամբ այսպես բացում ենք խմորը։ Մի քիչ էլ երևի կխնակ է։ Հավասար բացում ենք, որպեսի մի կողմը հաստ, մի կողմը բարակ չլինի։ Այս չափի պիցա է լինելու։ Ես կողքերը շատ հաշտ չեմ անում, որովհետև երեխաներս չեն սիրում խմորը այդքան հաստ կողքերը, դրա համար ավելի շատ գրտնակով են բացում։ Այսքանը խմորի հետ կապված, հիմա կհանենք մեր տապակը, ալյուրը տանք մի կողմ, տաքացել է։ Կարող ենք շատ քիչ ձեթով տապակը տարածենք, ձեթը, որպեսի չկպչի։ Շատ քիչ, լավ տաքացել է։ Եվ խմորը կտեղափոխենք մեր տապակի մեջ։
Ես քանի որ երկու հատ պիցա եմ պատրաստելու, երկու տիպի կպատրաստեմ։ Մեկը կպատրաստեմ խոզապուխտով, մի քիչ բժշկական երշիկով, սուլուգունի պանրով, լոլիկով, այսքանը երևի։ Եվ առաջի շերտը ես կցանեմ մի քիչ սուլուգունի պանիր, մի քիչ թթվասեր, կարող եք նաև խառնել պանրի հետ և տարածել, որտև հենց խմորի վրա թթվասերը ինքը շատ չի եփում, կարծես խմորը, իսկ պանրի հետ լավ է ստացվում խառնած, շատ քիչ։ Երկրորդ շերտն էլ եմ անելու պանի, դրա համար առաջի շերտը այսպես շատ քիչ կանենք թթվասերը, հետո մի քիչ բժշկական երշիկ, այսպես լավ մանր կտրատել եմ կուբիկ-կուբիկ, կարող եք նաև նրբերշիկով անել, ով ինչպես սիրում է։ Լոլիկ, մանր կտրատված, նույնպես կուբիկ-կուբիկ եմ կտրատել։ Մեր խոզապուխտը, այսպես, և երկրորդ շերտը արդեն պանիրը, վերցրել եմ սովորական հալվող հոլանդական պանիր, ստացվում է շատ լավ տնական պիցա, երևի մարգարիտա է սա, որովհետև մարգարիտան ավելի նման է, այսպես, կողքերը լավ տարածեք պանիրը, այսպես, և կարող եք այսպես ձև տալ, կպահի համել պանիրը, չի հոսի կողքերը, այսպես, տեսնենք ինչպես կստացվի, և կդնենք արդեն նախապես լավ մեր տաքացած ջեռոցը, սա առաջին տարբերակն է, հիմա ես ցույց կտամ երկրորդ տարբերակը, միջև մեր պիցան պատրաստվի առաջին, մեր առաջի պիցան արդեն պատրաստ է, տեսեք ինչպիսի գեղեցիկ տեսք ունի, վրայց կդնենք մեր չիլի պղպեղը, այսպես, հենց իր տերևներով, և կմատուցենք, բարի ախորժակ։ Սա էլ մեր երկրորդ պիցան է արդեն, մի քիչ կետչուպ
կլցնենք։ Կարող եք նաև տոմատով անել։ Լավ կտարածենք։ Ինքը ավելի շատ լեչոյոտ կետչուպ է։ Մի քիչ թթված է։ Լավ կտարածենք։ Սա ավելի փափուկ կստացվի։ Առաջի շերտը կլցնենք մի քիչ սուլուգունի պանիր։ Ինչքան շատ է լինում պանիր, այնքան համեղ է ստացվում։ Երշիկը, բժշկական, կարող եք խառը անելով, ինչպես ցանկանում եք, պատկադիր չի, նույն բաներով։ Արդեն ապխտած երշիկը, մի քանի հատ սունկ կդնենք համի և տեսքի համար, այսպես, կանաչ սովորական քաղցր պղպեղ, ավելի գունեղ է ստացվում այսպիցան, քան առաջինը։ Մի քանի հատ լոլիկ, մեր մյուս պանիրը, այսպես, ես վերցրել եմ նաև չիլի պղպեղ թարմ վիճակում, վերջում կարող ենք զարդարելուց կամ մատուցելուց, մատուցել պիցայի հետ, տեսեք, ինչքան գեղեցիկ է թարմ։ Այս մեկի կողքերը ես չեմ փաթաթի, տեսնենք ինչպես կստացվի։ Այսքանը։ Եվ կտեղավորենք ջեռոցը արդեն տակ։ Մեր երկրորդ պիցան էլ է արդեն պատրաստ։ Շատ տաք է։ Տեսեք ինչպիսի պիցա է եղել։ Գեղեցիկ, համեղ, տնական, շատ տաք է։ Սա էլ նույնպես կդնենք մատուցվող ամանի մեջ, չիլիով կգեղեցկացնենք և կմատուցենք։ Ինձ հետաքրքիրը, ձեկ տակը նույնպես շատ լավ եփվել է։
Շատ լավ խմոր է, անպայման փորձեք այս խմորով. Սա այսպես կկտրենք. Շատ կծու է, ովքեր սիրում են կծու, կարող են օգտվել նաև կծու չիլիով. Այս քանը բարի ախորժակ, ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Food Court-ն է, եթե ուզում եք համեղ բաղադրատոմսեր, պատրաստեք, միացեք իմ ալիքին, ցտեսություն, բարի ախորժակ.